Մոխրոտի երազները հեռուստասերիալում Լևոնը որոշում է խելք սովորեցնել Վանիկին և գնում նստում է նրա աշխատասենյակում։ Վանիկն էլ տեսնելով դա հունից դուրս է գալիս ու սկսում գոռալ։ Այդ պահին աշխատասենյակ է մտնում նաև Ազատը, ով նույնպես սկսում է ճնշում գործադրել Վանիկի վրա։ Սակայն վերջինս ի սկզբանե մի այնպիսի հզոր պլան էր մշակել, որ ամեն դեպքում ինքն է դուրս գալու հաղթող։ Ճիշտ է, ժամանակավոր, բայց դե ամեն դեպքում։ Վանիկը հորեղբորն ասում է, որ Լևոնը կեղծել է ԴՆԹ-ի անալիզները, որպեսզի դիրանա նրա փողերին։ Նա հենց այդ պահին Ազատին ցույց է տալիս ԴՆԹ-ի իրական պատասխանը, որտեղ գրված է, որ Լևոնը Ազատի հետ գենետիկ որևէ կապ չունի։ Ազատը զարմանքից ապշում է, չգիտի ում հավատալ, Լևոնին, ով հրաժարվեց ունեցվածքի ցուժարանգությունից, թե ստոր Վանիկին, ով ամեն ինչի ընդունակ է նրա փողերին տիրանալու համար։ Ազատը խառնվում է իրար ու հարցնում Լևոնին, թե արդյոք Վանիկը ճիշտ է ասում։ Լևոնն էլ բնականաբար իրեն շատ վատ է զգում, որ հարազատ հայրը չի հավատում ու իր անկեղծությունը կասկածի տակ է դնում։ Լևոնը Ազատին առաջարկում է նորից հանձնել ԴՆԹ տեստ ու տեսնել, թե ինչ պատասխան կգա, և ամենակարևորը, Լևոնը հորնասում է, որ անկախ պատասխանից նա իր մասին մոռանալու է։ Լևոնը լավ իմանալով, որ ինքը ոչ մի անալիզ էլ չի կեղծել, համոզված է, որ այն դրական է լինելու։ Սակայն շատ հետաքրքիր իրավիճակ կստեղծվի, երբ պատասխանը գա ու այն լինի բացասական։ Այդտեղ Վանիկը կարիթավորվի ու կասի, որ ինքը ի սկզբանե ասում էր, որ Լևոնը խաբեբա է։ Ազատը բնականաբար չի կարող պատկերացնել, որ Վանիկը հենց ինքն է կեղծել անալիզը, հետագայում իրեն մահվան դուռը հասցնելու և բնականաբար իրական որդուն այդ ընտանիքից հեռու պահելու նպատակով։ Ժանոն էլ որոշում է, որ ինքը ավելորդ է հրաչուհու կյանքում և միայն դժբախտություն է բերում նրան, որ հրաչուհին չպետք է խնամի հաշմանդամ ամուսնուն։ Իրականում Ժանոն ճիշտ է, բայց մասամբ, նա հենց ինքը իր կամակորության ու ծանր բնավորության պատճառով հրաչուհուն հասցրեց այս վիճակի, ու ինքն է միայն մեղավոր։ Եթե Ժանոն իրեն պահեր հասուն տղամարդու, այլ ոչ թե մանկապարտեզի երեխայի պես, նման բան տեղի չէր ունենա, իսկ Ժանոն այս ժամանակի ընթացքում ոտքի կկանգներ, կքայլեր, իրենց երեխան էլ կծնվեր և կապրեին երջանիկ, բայց Ժանոն իր եսասիրության պատճառով կործանեց իր ընտանիքը։ Բացի այդ, նա այդ դժվարին պահին հրաչուհուն թողեց մենակ, իսկ ինքը գնաց ինչ-որ ամայի տեղ ինքնասպանություն գործելու, բայց հայտնենք, որ Ժանոն ոչ մի ինքնասպանություն էլ չի գործում, նա նույնիսկ դրան ընդունակ չէ։ Հրաչուհին Մելսիդայի հետ վերադառնում է իրենց տուն, բայց շատ է անհանգստանում Ժանոյի համար։ Ռոբերտն էլ գնում է Ռոմելայի տուն, մտածելով, որ Էլան կարող է այնտեղ լինել, ու հենց այդ պահին տանից դուրս են գալիս Էմիլը, Էլան ու Ռոմելան, նստում են մեքենան ու հեռանում։ Ռոբերտը շոկի է ենթարկվում այդ տեսարանից ու որոշում է, որ իր և Էլայի միությունը սխալ էր, որ ինքը իրականում չի ճանաչել Էլային ու ընդհանրապես պետք չէր նրա հետ ամուսնանալ։ Էլան էլ իր հերթին զղջում է, որ համաձայնեց գնալ գյուղի տուն, կարծես ուրիշ գնալու տեղ ուներ։ Հարգելի հետևորդներ, արդյոք ճիշտ է վարվում Ռոբերտը, վերջնական հրաժարվելով Էլայից։ Մամես կարող է իմնես չա։ Այո, խչի։ Իսիչ սիրունալը բացի։ Հաստորեն նոր տարին միասին ենք դիմավորելու, հա՞։ Իմանանք էլի, մարդ չի։ Փոփաբանես, չնեղվես, դու չնեղվես։ Ինչ է թղթի կտորա, մի ադել քչուչով, չնեղվես, տրամադրությունը չգցես։ Եկել եմ մամայիս գեղեցկության սրահը, մամ։ Նորմալ բայ, աղջի, հարյուր անգամ ասել եմ, նորմալ բայ։ Պարսվեց մամաս մեծ արկածների մեջ, հա, տեղյակ չեք, ու քանի որ դուք էլ իմանաք ինչ արկածների մասին, ու շատ դուք կհետևեք մեր բոլոր սերիաները։ Չէ, մամ։ Այո։ Այո։ Դա իմ ձենք բերում, իմ նվեր, իմ ճակատագրին նվեր։ Ուրեմն ես ի սրտե շնորհավորում եմ քո ծննդյան տարեդարձը։
քեզ ցանկանում եմ մեծ անձնական երջանկություն, հասկացար, չէ, հասկացար, չէ, իմ տղա, ես ինչ նկատի ունեմ, իմ ծլի։ Մենք նկարահանման ենք, արդեն գնում ենք նկարահանվելու, տեսեք, որ գեղեցկուին է ինձ հետ, ոյս։ Թե պիտակը թողնում ենք, որ մարդիկ շորի արժեք լինեն։ Հապա ինչ եք ասում։ Ինչ հագուստ եք նախընտրում, եվրոպականը։ Դու գուշակեցիք, շատ ճիշտ գուշակեցիք, ես միշտ ասում եմ, Վելսիտա ջան, ավելի լավ է մի հատ ունենաս, բայց ընտիր ունենաս, ես ող, լավ, ես հեսակուտ եմ, դու մի հատ ասապեսնեմ Ռևոլտ հայնիկը ոնց հեռավ, դա վայ բալեզամը ինչ եղել է։ Ավա, ստոպ, կարխիչ կաղի։ Ինչ է կարը։ Ես Հայկն եմ, Հովանիսին։ Բա ինչ եմ բոլորը կեզ ասում նարը։ Կեր պարա, կաղում ենք է։ Մեր նկարահանումները շարունակվում են, ես եմ այստեղ, մեր ռեժիսոր Կայանեն, ով մեզ յուրաքանչյուր հարցում օգնում է, մեր Տիգրանը, ով հենց որ նկարեց մեր գեղեցիկ տեսարանը, Տիկո ջան, ժպտա, թարթիչներով չի, հենց էտա ընտրելում այնպես ինքը, որ մինիմալ փոփոխությունների ենթարկվում, համարթիկ մի դժգոհ ամեն ինչից հիշեք։ Նայեք մեր գեղեցկուհի մաշինկային, ով մարմնավորում է Ժակլինի կերպարը, շատ եք գրում Ժակլինը, անդաստիրակ երեխայա, բայց մեկըդ չի գրում, որ ես երեխեն պրոֆեսիոնալ դերասանուհի ա ու հոյակ։ Երեկոյան ժամը 9:30-ը, մենք դեռ նկարահանման հրապարակում ենք, ես հիվանդ սատկում եմ 48 աստիճան ջերմությամբ, իսկ ինքը երջանիկ է, ինքը առևտուր արել, ուրախ է, բայց լը նայ իմ դեմ ու կոտ։ Ոչինչ, մեկ, երկու, երեք։ Մաշյան, այս վիդյոն, որ մամոտ տեսնի կողամ ես սպանդը։ Ես գիտասիք այդ տեղա ամենի, միրապ է, հոխան։ Վերջ ես պատրաստեմ ասում կարող եք գնան նկարահանման։ Հանը դա բան էր մտացել, Հավա չապ լավտուն ավատը չի։